Մայր երկրի քսելի հարց այդողներ մենք այսօր զրուցելու ենք շատ կարևոր խնդրի մասին։ Խոսքը պատվաստումն է։ Ողջ աշխարհը պատվաստվում է, բայց ցավոք եթե մենք վերցնենք մեր տարածաշրջանը, ապա ամենահամատարած Թուրքիայի, Իրանի, Ադրբեջանի եւ Վրաստանի հետ ամենաքիչ պատվաստումը մեր երկրում է։ Ցավ այն է, որ խնդիրը ոչ թե պատվաստանյութի չափականակի մեջ, այլ մեր հասարակության վերաբերմունքի դեպի ը պատvastումը մենք այսօր կզրուցենք Երևանի պետական բժշկական համալսանի ռեկտորը պրոֆեսոր Արմեն Մոնաձյանի հետ, բարեկո պարմոնաձյան շնորհակալություն հաղորդելու համար։ Պարմոնաձյան, ինչու մենք չենք պատvastվում։ Պարմոնաձյան, ինքը խնդիրը չի վերաբերում չպատvastելուն, որտեղ մենք ազգային ծրագրով երեխաներին մեր 92-ից 95% ապահովելով ծածկույթ, իսկ առանձին հիվանդությունների միջև 99% երեխաների պատvastում ենք։ Հայաստանը համարվում է հաջողված երկրներից մեկը, որը որ, որ շատ մտահոգ է իր ապագասերունդի մասին երեխաների ազգային ծրագիրը։ Խոսքը վերաբերվում է մեր տարեցների մասին, եթե մենք երեխաների մասին մտածում ենք։ Արդյոք մենք չպետք է պատասխանատվություն կրենք մեր տատիկների ու պապիկների վերաբերյալ, մեր ծնողների վերաբերյալ։ Այդ դեպքում տեսեք, եթե այն թվերը, որ դուք ասում եք, դա նշանակում է, որ պատվաստման նկատմամբ հասարակության մեջ կա դրական վերաբերմունք, Այս դեպքում մենք տեսնում ենք, որ ընդհանրապես չկա դրական վերելք։ Վերջին թվալները խոսում են հետևյալի վերաբերյալ, որ յուրաքանչյուր երկրում 20-25, մինչև 30% հակապատվաստման շարժումներ կան։ Բնակչության մեջ այդտիսի խնդիր կա։ Եվ ինչպիսի գործիկակազմ է իրականացնում երկիրը իր հանրային ճաշտուն, ոչ միայն պետական, այլ հանրային դա, ի՞նչով է ձևավորում արժեհամակարգը արտացոլում է հանրային առողջապահական ծրագրերի վերաբերյալ իր մտոչումները։ Եթե այդպես բարձր լինի, parzasəm, tesek Ամերիկայի Միացյալ Նահանգներ հայտարարվում է, որ առաջի 100 օրվա ընթացքում Նորընտիր նախագահն Կապահովի ամբողջ բնակչության պատվաստումների ծածկույթը։ 100 100 օրում։ Եվ արդեն 253 միլիոն դեղաչափ իրականացված ներկայացվում է աշխարհին իծույց, ինչպես են իրենք կարողանում հոգ տանել իրենց բնակչության վերաբերալ։ Ռուսաստանի Դաշնություն 22-23 միլիոն ամեն օր ծանոմա։ Տրենդը աշխարհում որեկան 21 միլիոն պատվաստանյութ է դեղաչափ է օգտագործվում։ Հիմա նայենք մեր տարածաշրջանը։ Ադրբեջան 1,6 միլիոն դեղաչափ։ Վրաստան մինչև 50.000 դեղաչափ։ Հայաստան 7000։ Այս հարցում ես կարծում եմ Մենք պետք է գանք մի ընդհանրացած կոնսենսուսի բոլոր ուժերին ա դա վերաբերվում։ Առանց նահատուկ այս բանին, երբ Շիկագացիած ներքաղաքական մտնոլորտ կա, սա պետք է լինի բոլոր շահարկումներից դուրս հարց։ Սա քաղաքակրթության <höhöh> ձերբերումներից մեկն է եւ ամենակարևորներից մեկն է։ Ընտառապես մեր երկիրը կարողացել է ապահովել ոչ թե 1% մահացու ինֆեկցիոն հիվանդություններից, ոչ թե կոവിഡ്ի մասին են խոսքը գնում։ Սա լրջագույն ծեր վերում է մենք ցուորաբար միշտ խոսում ենք մեր թերություններից, բայց ես ուզում եմ ասել առողջապահական համակարգը կարողացել է ոչ թե 1% նվազեցնել ինֆեկցիոն հիվանդությունից մահացությունը, եւ դա հիմնականում ազգային պատվաստնուն ծրագրերի հետ կապված։ Այս բանը պետք է խորապես դիտակցենք, որ Կոլեկտիվ իմունիտետը սա միակ ճանապարհն է որ մենք կարողանանք ձերբազատվել այս խնդրից։ Պատվաստումը անում են 4 հիմնական ուղությունները հաղթարելու համար։ Առաջինը սա մարդկանց կյանքը փրկել եւ փրկել նրանց հնարավոր բարդություններից, որոնք որ վրա են հասնում կូវիդից հետո, իդեբ նրանք շատ են։ Երկրորդը առհասարակ էլիմինացնել, հանել այդ խնդիրը երկրից։ Ուհ։ Երրորդը դա թեթեվացնել, թոթապել առողջապահական բերը, չէ՞ որ մենք հսկայական գումարներ ենք ծախսում առողջապահության վրա այս պահին, եւ իհարկե նաեւ անգնա մսխում ենք մեր առողջապահական ռեսուրսները, մարդկանց դեմքերը, բժշկական անձնակազմի դժվարը նկարագրել այն հոգնածության աստիճանը, որոնք այսօր կա այդ հերոսաբար ճակատապահող մարդկանց մոտ։ Եվ չորրորդը, որը ամենազդեցիկներ բոլոր երկրներում, բոլոր դիակտաբար մոթեծող երկում սոցիալական ազատությունները <coughs> կհանենք դիմակները կբացենք թատրոնները կբացենք ռեստորանները ቱրիզմը <coughs> <coughs> դր... այո սա կարծես թե ամենաազացիկը այո եւ այդ ճանապարով բացածրելով բնակչությանը որ այդ ազատությունները կարող են դառնալ հասանելի իսրայելը կարողացավ 90%-ից ավել խոցելի խմբերը արագ պատվաստել եւ 50%-ից ավել ընդհանուր բնակչությունը եւ արդեն գիտեք որ դիմակները հանեցին Եվրոպական շատ երկրներ կարանտինից հանում են բոլոր տեսակի շրջագայության եկող, իրենց մոտ եկող tourist-երին եւ սա շատ ազդեցիկ աշխատում է։ Մենք պետք է հասկանանք, որ 70-80% կոլեկտիվ իմունիտետը սա փրկությունն է այս հարցում։ Բոլորից դուրը թակելու է այս վանդությունը։ Այսինքն մոտ 2 միլիոն մարդ Հայաստանում պետք է վարակվի, որպեսզի լինի իմունիտետ։ Խնդիրը <ժոր> նանում <ժոր> է կանը, որ նրանք պետք է վարակվեն միանվակ, որ կոլեկտիվ իմունիտետ լինի, որը որ, որ տեսականորեն անգամ անհնար է ապատկերացնել, բայց այդ ապատկերացնելուց նաև պետք է այն ճարաբաստիկ թվերը հնչեցնենք, որը զուգահեռաբար պետք է նրա հետ միասին մեր դուրս թակեն։ Մասնավորապես 200.000 այս բանն ունենք Հիվանդ երկրում եւ ցավոք 5.000-ի քանակը չի հաջողվել բրկել։ Ես խոսում եմ խոշորացած թվերով, ես չեմ ուզում ձանրաբեռնեմ։ Եթե մենք խոսում ենք 70-80% հիվանդացության վերաբերալ կոլեկտիվ իմունիտետի, պետք է հասկանանք, որ սա 2 միլիոն հիվանդենք ունենալու երկրում, եթե չհստատվենք։ Որը ցավոք սրտի կբերի ոչ 50000 զոհերի։ 10 անգամ շատ են ինչ որ կա։ Մինչև դեկտեմբեր ամիսը բժշկական անձնակազմը հասկանալով, որ չկա դերևս որևից է սպეციფიկ գործիկ, որ կարողանա կանգնացնի սարավիրքը, հերոսաբար իր վրա ընդունեց այս հարցի լուծումը դեկտեմբերից հետո երբ աշխարում արդեն կա լուծումները թողել ճիշկների իմ բուժանսնակազմը թողել այս խնդիրը լուծելու համար մենակ ես կարծում եմ նվազագույնը ոչ թե ազնիվ չի բողջալի չի եւ անխիղճ է եւ կարծում եմ որ այն մարտիկ որոնք այսօր ակտիվ ագրեսիվ հացված կեն դրսևորում պետք է ստանձնեմ պատասխանատվությունը որոնք խարոզում են հակապատվաստանյութերի հետ կապված բոլոր տեսակի շահարկումներով հագեցնելով մեր հասարակությունը պետք է պատասխանատուություն ստանձնեն այն բոլոր մահերի համար այն բոլոր դեպքերի համար որը որ փաստացի փետրվարից հետո մենք ունեցել ենք պատվաստանյութ կա եւ մենք պարտավոր ենք հանրությանը սա ներկայացնել որ սա ճանապարհը զանգվածային պատվաստումների մասին է խոսքը գնալու Մենք պետք է կարողանանք հասկանալ, որ այդ 2 միլիոն մարդը պետք է ուշ թե շուտ ունենան հակամարմիններ եւ կարողանան ապահովված լինել բացելով բոլոր տնտեսական, սոցիալական, կրթական, սպորտային բոլոր հնարավոր դռները, որ մենք նաեւ կարողանանք ստեղծված իրավիճակում դուրս գալ այս խնդիրներից։ Պարոն Ադյո, ո՞րն է ավելի շատ աջապանո մարդուն, երբ նա հիվանդացել է եւ ունի հակամարմիններ, թե երբ նա պատվաստվել է մեր նշանակ պատվաստվածը ավելի պինդ իմունիտետ է զարգացնում, քան հիվանդացածը։ Ինչու՞, որովհետեւ երբ մարդի հիվանդանում, աննա միշար կալ խնդիրներ ունի հիվանդության հետ լուծելու, բացի իմունիտետ ձևավորելուց, իհարկե իմունիտետ ձևավորվում է, բայց ուղիղ թիրախային իմունիտետ ձևավորող դա պատվաստանյութն է։ Ես չեմ ուզում խոսեմ առանձին տեսակներից պատվաստանյութերի։ Բայց դա խնդիր կա։ Որովհետեւ հակակարոզը ոչ այդքան բում պատvastման երիվույթի դեմ է, այլ որքան вороշ տեսակի, չասենք قانونը, բայց որոշ տեսակի մեջ է։ Այստեղ պետքա մեր կոլեկտիվ հանրային գիտակցությունը հերքի, որ մենք կարողանանք հաղթահարենք այդ ներկոմերցիոն, геоքաղաքական, աշխարի հետ կապված ներքաղաքական խնդիրները եւ անենք այն քայլը, որը որ բնութագրում որ է կիրթ, հասուն ժողովրդին, որը իր վտանգները գիտակցելով այնու ամեներին անտեսում է այս բոլորը։ Այսինքն դուք ըմբոցում եք, որ բոլոր պատվաստանյութերը հավասարան վտանգ են։ Ես նման ըմբոցում որևից է մեկը չի կարողանալ, ինչպես նաև չի կարողանալ, որ բոլորը հավասարապես էֆեկտիվ են, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, երբ ամբողջ աշխարհը հերտապ ռեժիմով գրանցում է պատվաստանյութեր, այո, կան շահարկումներ եւ այդ շահարկումները ոչ միայն առանձին փոքրիկ խմբերի շահարկումներ են, կարող են շատ լուրջ ավելի մեծ քաղաքականության շահարկումներ լինել։ Շուտով կարծում եմ որ մենք ականատեսը կդառնանք, թե ինչպես են փاگում վիզային, օրինակ արկելաֆակումներ են անում այն երկրները, որոնք որ չեն այս կամ այն պատվաստանյութով չեն պատվաստվել։ Ես կարծում եմ ականատեսը կլինենք այտ ամեն։ Ինչպես են բացում սոցիալական կյանքը այն touristների համար, որոնք որ փաստացի ժամանում են այդ երկիր, բայց պատվաստվել են այլ պատվաստենտ։ Ես խոսում եմ փրկության մասին այս բանին։ Ես խոսում եմ մեր բնակչության մասին, խոսում եմ մեր տարեց, մեր ծնողների, papikների, տատիկների մասին, որոնք որ այսօր վտանգված են, որովհետև պատվաստանյութից իրancs ռիսկերի բարդությունների արդյունքում ռիսկերի մահանալու թիվը 1000-անգամ ավելի քիչ է կամ հիվանդանալու դեպքում 1000-անգամ ավելի քիչ է պատվաստանյութից ռիսկը 55 եւ ավել տարեկան խմբում կան եթե նա հիվանդացավ կոവിഡ്ով 1000-անգամ 1000-անգամ էսա պատասխանը դու ես ասում։ Բայց տեսեք դու պատվաստերոնք ընդունում ես դիտակցաբար իբաց դու առողջ ես։ Իսկ այնտեղ կարաչ լինի։ Այո, բայց մեն գիտակցաբար չենք համաճարակի մեջ մտել։ Ամբողջ աշխարհը ցածկվել է այս հարավիրկով։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ սա բոլորիս վերաբերող բոլորիս վերաբերող ցանգ է։ Եվ այս պահին բոլորիս վերաբերող ցանգը պետք է հավասարաչափ պատասխանատվությունը բաշվի հասարակության անդամների մեջ առանձնահատուկ այն մարդկանց, որոնք որ տեսանել են, լսել են եւ նրանք ունեն հանրային պատասխանատվություն, լուսավորչական։ Այն խիզախությունը, որ վերցնեն եւ ասեն, իհարկե հիմա ամենահեշտն է, հիմա ասել, սա չի կարելի անել, սա վտանգավոր է, սա բերել են հատուկ չի պատورելու մի շարք հիմարություններ, որոնք որ ԳՄՕ-ի կամը, որոնք որ ձեր ցեմփան որտեվ այդ բեթ նյուզը շատ ավելի հեշտ է յուրացվում եւ սпасելի է, կարծես թե, եւ հեղեղված է որվա մեր ուրեմն առօրյա մեր կյանքը, քան այն ամենը ինչ որ փորձում ենք մենք ներկայացնել, որ ça անրաժեշտն է, բայց եկեք տեսեք մեր վերակենտանացման բաժինները, ոնցտեղ արդեն bed news-ի խնդիր չկա, այնտեղ առարգայական ֆրկության խնդիրա գնում։ Եվ այն բոլոր մարդիկ, որոնք որ կենցաղային մակարդակեն իջեցնում այս խոսակցությունը, ճղճիմ, ընտանիքի հետ պատվաստի, դու պատվաստվել ես, այս բոլոր խոսակցությունները այնքան մեծ չզազական ու վտանգավոր են դառնում այս բանին որ այդ, այդ ասողները պետք է խորապես գիտակցեն որ մի քանի տասնյակ մարդու իրանց յուրականչուրը կյանքի պատասխանատվությունը վերցնում որոնք որ այսօր ապրում են բայց երբ որ 4-րդ ալիքը կսկսի Հայաստանում օգոստոս-սեպտեմբեր ամիսներին նրանք ուղիղ պատասխանատու են դառնալու այդ բոլոր մարդկանց համար որոնք վերակենտանացման բաժիններում չեն կարողանալու կյանքը փրկել բժիշկները պատասխանատու են այն բոլոր սոցիալական ազատումներից մեր ձրկելու հետ կապված, որոնք որ մենք ճառահատյալ նորից պետք է իրականացնենք։ Պատասխանատուն են բոլոր ծախսերը համար առողջապահական, որը որ փաստացի -որ ուրիշ ուղություններից դուրս են գալու, որ կարողանան կապահովենք ինֆեկցիոն հիվանդությունների հետ կապված ռեանիմացիոն ծառայությունները։ Այս ամենը իրական շոշափելի պատասխանատուն է։ Ես ուզում եմ այդ մարդկանց դիմեմ, որոնք անխղճաբար այսօր փորձում են մեր ժողովրդին փաստորեն շեղել, փորձում են տույլ չդալ, որ նրանք կարողանան հասկանալ, ըմբռնել այն վտանգները, որոնք ծառացած են մեរ առջև։ Բայց Մարթը լսել է օրինակ, որ Աստրազենեկան վտանգավոր է, լսել է եվրոպական ալիքներով։ Լսել է, որ փակել են որոշ երկրներ։ Չանհագստանա ինքը, պարոն։ Ես միտումնավոր որովից է պատվաստանյութի անուն չի ասել։ Ես չափ կոնկրետ է մասով, որով դասդումը, որովհետև Մարթը ասում է հիմա էլ որ գնամ, ինչ դա գسرս կեր։ Գիտեք, ես կարող եմ Ձեր եթերում շատ երկար պատմել եւ թվերով եւ գիտական ապացույցներով, բայց եթե ես ուզենայի որևից մի գործողություն կոմերցիոն նպատակի անել, ես կարող ավելացնել ներարկիչ եւ եթերում سرսկվելուց հետո այդտեղ ուշագնաց լինեի, որից հետո շատ երկար պետք է բացատրեիք, թե ինչից եղավ միտումնավոր թե հանկարծակի դա եղավ, որովհետեւ ես շահագրգիռ կողմ եի, թե ոչ։ Ես հասկանում եմ, որ այդ դեպքերը կարող են լինել най բնականոն ընթացքի, բայց най կան դեպքեր, որոնք որ անխուսափելի են, ճանապարհային պատահարներից, դժբախտ պատահարներից, շանթա հարումից, հավան հավանականությունը 55 տարեկանում Պատվաստանյութից ունենալ խնդիր եւ շանթա հարվելուց ունենալ խնդիր կայծակից հավասար է։ Եվ ի՞նչ է կարաջարկում այդ դեպքում։ Մարտիկներից դուրս չգան, չնստեն ավտոтранսպերտ, չմասնակցեն սոցիալական կյանքի։ Փաստացի այսօր ռիսկերի համադրությունը պետք է լինի։ Այո, արավիքը դա իրականություն է, կան մահացած մարտիկ։ Ժամանակին դա էլ է են կասկածի տակ դնում։ Չկա որովից է կոവിഡ്, չկան մահեր բայց մեր հարազատները ո՞նց են մահացել, որտեղ են իրենք հիմա։ Ո՞վ է պատասխանատվությունը վերցնում իր վրա եւ ասում այսօր, այո, հունվար ամսին, եթե մենք սկսենք լայնածավալ աշխատանք անել եւ բերենք պատվաստանյութ եւ սկսենք աշխատել, այսօր կարող են 1000 հոգի պակաս մահացած լինել Հայաստանում։ Օրինակ։ Եվ ես գիտում եմ, որ այսօր դեռևս մենք այն վիճակում ենք, որ թողելով մեր մեր արջև ծառացած խնդիրները քննարկում ենք մի երևույթ, որը որ աշխարհը Արագ, շատ արագ, հարուստ երկրները, զարգացած երկրները շատ արագ անում են։ Մենք ի՞նչն ենք քննարկում այսօր։ Անն էլ թե չանել քաղաքակրթության ձերբերումը, եկեք եկ, երեխաների ձերքից վերցեք ձեր տված բջիջային հեռախոսները, որովհետև նրանցից ավելի մեծ վտանգ է այդ երեխայի մոտ, քան ազգային պատվաստումների ծրագրից։ Անհամապատասխան ավելի մեծ վտանգա, բայց դա որովիծ է մեկը չի անում։ Ես կարծում եմ, որ այս պահին քննարկման առարկա չպետք է լինի պատվաստվել թե ոչ։ Պարոն Մարգարյան, ցանկացած դեղ ունի ինչ որ էֆեկտներ, հա, Ո? որոնք հաճելի չեն։ Եթե համատենք այս պատվաստանութերը դեղ այլ դեղերի հետ, որոնք, այսպես, massական են ընդունվում են, ինչպիսին է համատությունը։ Քառուն ես ասեմ հետեւալը, հասարակ պարացետամոլից ավելի շատ մահեր է գրանցվում, որը որովեծիի որ, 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 մեկի մոտ չի քասկած առաջացնում երախային տալ կամ ինքը ընդունի թե չէ։ Անգլիայի, ուրեմն, վիճակագրությունը 16-րդ թวิน, 211 դեղ պարացետամոլից մահեր, 218 դեղ 19 թվակին, ասպիրինից 2005 թվակին, հասարակ ասպիրինից, այո, անգամներով, 100 անգամներով ավելի շատ է, քան պատվաստանյութից։ Ինչու չի քննարկվում էս հարցը։ Ինչու մենք չենք տեսնում ակնհայտ թվերը սուիցիդից ավելի շատ մարդ է մահանում ինքնասպանություններից, քան բռնի ուժով բոլոր պատերազմների եւ հաստացի դժբախտ պատահարներ, բայց դա չի քննարկվում։ Ես նորից ու նույնից կրկնում եմ, պատասխանտուների գործընթացը վտանգավոր է շահարկման առարկա դառննել։ Ստեղ երկրորդ կարգիք լինել չի կարող, պետք է համազգային շարժում սկսվի, գիտակցաբար, եւ սա չպետք է դառնա առարկա թե մեծ քաղաքականության, թե ներքաղաքական, թե կոմերցիոն բնույթի, սա պետք է ապահովված և ճիշտ կազմակերպված աշխատանքի արդյունքում իրականացնել եւ զանգվածային լրատվական միջոցները պետք է միավորվածություն ունեն այս հարցում բոլոր ճանաչված մարտիկ հերինակություն ունեցող մարտիկ մտաորականները պետք է փոքրօքի չգտնվեն ես չեմ ասում խիզախ գտնվեն ես ասում եմ փոքրօքի չգտնվեն եւ խոսեն ժողովրդի հետ խոսեմ որ սա այսօր անհրաժեշտություն է եւ բոլորից դուրը թակելու է այս հիվանդությունը Մենք բոլորս ցանկանում ենք ոչ մի անգամ պետք է հրատապ պատվաստեն։ Ինչու է Հայաստանում 7000։ Որովհետեւ մենք ավելի ճկուն հնարամիտ մոտեցումներով ենք հագեցած։ Մենք ավելի լավ ենք պատկերացնում ոնց է պետք աջակցանվել, թե ավելի լավ վիճակում ենք տնտեսապես։ Գուցե նաև խնդիրը նրա մեջ է, որ մեծմոտ massական պատվաստումը գնում է պոլիկլինիկաներում։ Իսկ այդ մշակույթը շփվել պոլիկլինիկաների հետ, այնպես շատ տարածված չի։ Թերևս մեմոտ բժիշկի գնալու մշակույթը տարածված չի։ Այո, առաջնային օղակի հետ կապված ես ընդունում եմ, որ մենք այդ ե հարցում իհարկե ունենք խնդիրներ, որ բնակչությունը համարում է, որ ավելի լուրջ ծանրա կշիր կարծիք ինքը կարող է ինք հիվանդանոցում լսել։ Միջդեռ իրական առողջապահությունը դա առաջնային օղակում է պոլիկլինիկական ծառայություն ու նրանից առաջ հանրային առողջապահական ծրագրերն են։ Եվ իհարկե, եթե մենք Հիվանդանոցից չենք կարող նահանջանել դեպի առաջնային օղակ, այլ ոնց անենք դեպի հանրային։ Հանրային առողջապահական ծրագրերը նրանք ապահովում են մեր բոլորի առողջությունը, ստեղծում են առողջությունը։ Նրա خاطرման դեպքում նոր գալիս ենք պոլիկլինիկա, նոր հետո Հիվանդանոց։ Սա իհարկե Հիվանդանոցային ծառայությունների Ձեռաբերնվացությունը խոսումնամասը մենք առաջնահերթում ունենք խնդիրներ, բայց ես խոսում եմ հանրային առողջապահական ընկալման մասին։ Իքնաթիրում վերադառնում եմ, ընտանիքս հետ էս նստած է եւ բյուջեային հերահոսները մոտենում ենք արդեն պետք է արդեն վայրեջք կատարի, բյուջեային հերահոսները են միացնում։ Չհասկանալով որ ոչ միայն իր կյանքը, այլ նաեւ բոլորիս կյանքը նա դնում է փաստացի վտանգի տակ իր անկիրտ քայլի հետ կապված։ Ընդհանրապես ես համոզվում եք կարող եմ ձեզ ասել որ բոլոր մեր խնդիրները կրթության բնակավարում են կิร์տ ժողովուրդը խորապես կրթված ժողովուրդը ոչ միայն դիպլոմավորված այլ կրթված ժողովուրդը չի կարող լինել անառողջ չի կարող լինել ոչ հարուստ եւ չի կարող լինել չպաշտպանված ես համոզված եմ որ այդ կրթության տարերի մասին ախոսքը գնում որ մենք պետք է կարողանանք դերևս մանկապարտեզից ոչ միայն արդեն բարձագույն կրթություն ապավել հանրային առողջապահական մեր կultուրան։ Հանրային ընդհանրապես մեր գործակազմը շատ ցույլ է, ընտանիքը շատ ուժեղ է, մենք ընտանիքին կարող ենք ապավինել բոլոր հարցերով եւ հանրային կultուրան շատ ցածր։ Ընտանիքում կինը բաժարձակ բոլոր ուղղություններով եւ կրթության նախարարը եւ առողջապահության նախարարը ինքը ապավում ավելի էֆեկտիվ քամեն կա կարողանում ենք դա անել հանրային։ Այդ παραգայում այսօր առիթից օգտվելով հենց կանանց եմ ուզում դիմեմ, որ կարողանան այս հարցում, այս համոզմունքը դեղ հասցնել եւ կարողանան մեր ընտանիքները ապահովել հանրային առողջապահական ապաշխանվածության ամենաէֆեկտիվ գործիքներից մեկով՝ դա պատվաստումով։ Կոչ անենք բոլորը գնան պատվաստվելու։ Կոչ անելուց բացի նաեւ օրինակ ցառայեմ բոլոր այն մարդիկ, ովքեր որ տեսանելի են, ովքեր որ վստահություն ունեն։ Դա Ես ինքս նոր եմ հիվանդացել եւ սպասում եմ, երբ որ իմ ժամկետը կգա, եւ հենց որ իմ ժամկետը ինձ թույլտա, ես իհարկե առաջիններից մեկը կպատվաստվեմ, կկկկ, ասեմ ձյայ, ձեզ, որ ես աշացած եմ հաորտմանը, որովհետեւ ակնկալելով այս հարցը այնուամենայնիվ գնացի պատվաստվելու անկերցանամ, բայց հաշվի առնելով որ այսօր արդեն սրվակը ծածել են եւ սրվակը 10 հոգի է յենթադրում որ պետք է ստանան, ես վաղ առավոտյան առաջիններից մեկն եմ լինելու, մեր ամբողջ եկավար կազմը այնտեղ այսօր անցնում է, եւ ես էլ պետք է իրանց հետ տանցնեմ։ Այո, ես դեռ ունեմ ժամանակ, որ հակամարմիններ ունեմ, բայց հասկանալով հանդերձ որ պետք է լինես օրինակ եւ չես կարող մի բանից խոսես, որ ինքդ չես արել։ Ամենալավ օրինակը անձնական օրինակն է, եւ ես արավության շուտ պատվաստվելու եմ, որի մասին նաեւ հանրային ներկայացնելու եմ։ Շելֆատողներ ես ոնց ասեմ, ես էլ եմ պատվաստվել եւ դես կոච්ե եմ անում գնալ պոլիկնիլիկաներ, ընդ որում հիմա կարևոր չի թե որ պոլիկնիլիկան եք դուք գնում, ինչպես նաև գիտեք շարժական ծառայություններ կան եւ համոզել մանավանդ դու, եթե դուք եթե դուք ունեք խոցելի խմբերի մարտիկ, շատ արագ տանել եւ նրանց պատվաստել, որպեսզի մեր հանրային իմունիտետը ձևավորվի եւ մենք պրծնենք այս արհավիրքից որի 4-րդ, հա, 4-րդ շրջանը երբ է արդեն անցավ 4-րդը։ Երեքը արտեն անցավ 4-րդը։ Երեքը արտանում են օգոստոս-սեպտեմբերին, որտիսի մենք հարյուրավոր եւ հազարավոր մահեր կրկին չկերած ենք։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան։ Մենք էլ հանդիպենք տեսություն։